Կարծես թե դարձել եմ ես տուն, բոլորն առաջվանն է կրկին, նորից դու հին տեղը նստում, շարժումս իլիկը մեր հին։ Մանում ու հեքիաթ ես ասում, մանում ես անվերջ ու արագ, սիրում եմ պարսկա քո լեզուն, ձեռքերդ մաշված ու բարակ։ Նայում եմ մինչև որ անզոր, գլուխս ծնկիդ է թեքվում, նորից ես մանուկ եմ այսօր, դրախտ է նորից իմ հոգում։ Արևը հանգչում է հեռվում, կետից բարձրանում եմ ուշուշ, հեքիաթը տան վերջ օրերում, իլիկդ խոսում է անուշ։ Վահան Տերյան։